Кристаллайн, Гамов Джур, Пат Маканах Пюриц. Че, все, брат, все. Братан, Авель Бар, Вошмин, Авель Пакас. Я не обсасал, а бежал. Դատա նիվորոշումից, այս դատականիստի ավարտից հետո ինչ տպավորություն թողեց ու ինչու հենց 10-ի։ Ոչ մի բացական կարծիք չունեմ, ասում որ փաստաբանները ամեն դեպքում հիմնավորեցին ամենք, այլ մնացած աստծո կամքով, ոնց կլինի։ Անմիջապես որոշում էիք ակնկալում թե այն Այսօր դուք շատ եք ստիպում, ես գուշակություններով բան նման բաներով չեմ զբաղվում։ Ամեն դեպքում մտածում էի, որ կարող այսօր եւ դատականից տաղավարտվի, կարող եւ չէ։ Ես իմ այլ եմ, ամեն ինչին պատրաստ եմ, անջան։ Ցանկացած սցենարի պատրաստ եմ։ Համատում եք արդարադատության թերապես մեր դատական համակարգի անկախությանը, թե ամեն դեպքում վերևներից հրահանգներով են առաջնորդվում եւ զանգերով արդարադատություն են իրականացնում։ Ես չեմ կարա բացառեմ, որ երբևէ նման դեպքեր եղել են, բայց ամեն դեպս իմ դեպքում մինչև այս պահը դեռ չի եղել դատավոր, որ նման կարծիք արտահայտվել։ Ոչ էլ այս պահին ինձ նման իրավունք կվերապահեմ, նման կարծիք արտահայտվելու, որևիցե բացական կետ չունեմ, գոնե իմ մասով։ Եվ ոչ էլ լսել եմ, անկեղծ որ ասեմ, դատավորի մասով ոչ էլ երբևէ լսել եմ։ Հաստաբան եք գրում։ Այս թվում ամ միջև ամսի 10-ը բայց ժամանակ ունենք, էլ ալամ ծաղը սուրներ չվիլ էլ։ Գորիսեցները պիտի աշկից վեքանը կիստի բնուրկ, հաղաքապետանը շորտան ժամը 6 հետո իշխատ է։ Սանչոր ժամ շկալ է։ Դե աշխատ Լավ որ բոլորիս, աստված պահապան բոլորիս, որը լինի բաստո կամքնա, ուրեմն բարին տայա, մեկ էլ պատրաստենք ցանկացած սցենարի։ Լավ իլեցեք, մեկ էլ խնդրում եմ, էլի, ավել, պակաս, ինտերվյուներ, բարեր, մտքեր, ամբիցիաներ։ Բայց ես ինչ չոր, ես սյունեցիներ ինչ ես է կարա խոսքի ազատությունից, կարծում եմ մեզ իտենց խոսքի ազատությունը սահմանապակելը բարդ գործ է, ուղղակի ես իմ ընկերներին, իմ քույրերին, եղբայրներին խնդրում եմ, որ ավել ամբիցիաների մեջ չհայտնվեն, այդքան բան։ Որպես կամ որ